Սրա մասին քչերը գիտեն եւ քիչ է խոսվում։ 2007-ին առաջին նախագահի վերադարձը կազմակերպել էին 4 քաղաքական ուժեր։ Դրանք էին ՀԺԿ-ն, Ստեփան Դեմիրճյանի հանրապետությունը, Արամ Սարգսյանի, ՀՀՇ-ն, Արարատ Զուրաբյանի եւ իմպիչմենտ դաշինքը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ 2007-ի հուլիս-սեպտեմբեր ամիսներին նախագահը գաղտնի հանդիպումներ էր ունենում այդ ուժերի ակտիվիստների հետ։ Չլինեին այդ ուժերը, նա չէր վերադառնա, եւ այն պնդումը, թե մենք ենք ստիպված կանգնել նրա կողքին, այդպես չէ։ Հանրահավաքներից մեկի ժամանակ նախագահը շնորհակալություն հայտնեց այդ ուժերի ղեկավարներին։ Նա մեզ խոստացել էր, որ կկազմակերպի ավազակապետությունը, կհեռացնի մոնղոլ-թաթար որակավորված Քոչարյանին եւ Սարգսյանին։ Ինքն էր ժողովրդին առաջարկում իրեն դարձնել գործիք այդ հանցավոր համակարգը քանդելու պայքարում։ Հիմա այդ ուժերից ոչ մեկը նրա կողքին չէ, թե ինչու բոլորիս հասկանալի է։ Գրառումը կատարել էր Լյովա Եղիազարյանը իր Facebook-յան էջում։ Հայաստանի Հանրապետության վարչապետը պաշտոնական հանդիպումների ժամանակ միջազգային իր գործընկերներին միշտ ներկայացնում է, որ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար պատրաստ է տարածաշրջանի երկրների հետ բարձր մակարդակի շփումներ ստեղծելուն և այն աշխատանքային օրակարգ դարձնելուն։ Այդ մասին նա նաև ազգային ժողովի կառավարության հարցու պատասխանների ժամանակ է հնչեցրել, սակայն ԱԺ-ի ընդդիմադիր խունտան այսօր ձայնակցում է Ցինիկ Էրդողանին այն մասին, թե իբր Հայաստանի Հանրապետության վարչապետը Վրաստանի իր գործընկերոջ միջոցով հատուկ հանդիպման ուղերձ է ուղարկել իրեն։ Լավ կլիներ Ղարաբաղադաշնակցական կլանը եւ նրա լպրծուն կամակատարները հիշեին սեպտեմբերի 6-ի Աբդուլլահ Գյուլի ժամանումը Երևան, եւ թե ինչպես Հայաստան-Թուրքիա ֆուտբոլի հանդիպումից մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիան իր զինանշանը փոխել էր։ Եթե հին զինանշանի վրա Արարատ սարն էր, ապա նորի վրա ուղակի գնդակ էր նկարված։ Նույնիսկ Հայաստանի ֆուտբոլիստների մարզաշապիկների վրայից հանվել էր նաև Արարատ սարի պատկերը եւ միայն մեկ ամիս անց Արարատ լեռը նորից դրվեց ֆուտբոլի ֆեդերացիայի լոգոյում։ Հարց. Սա դավաճանություն է, թե ոչ, կամ ինչ է, մոռացել եք։ 2009 թվականի հոկտեմբերի 10-ին Ցյուրիխում Էդվարդ Նալբանդյանի եւ Դավութ Օղլու կողմից ստորագրված Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության միջև հարաբերությունների զարգացման մասին արձանագրությունը։ Ժողովուրդ ջան, անհոգ եղեք, վարչապետը Թուրքիայի հետ հարաբերությունների զարգացումը տեսնում է միայն առանց նախապայմանների։ Երբեք չընկճվեք, եղեք անկոտրում, պինդ եւ զգոն։ Խունտան ամեն ինչ անում է, որ մեզ ժողովրդին պառակտի, միևնույն է, չի ստացվի։ Առողջ եղեք, գրառումը կատարել էր Փայլա Կուրուսյանը իր Facebook-յան էջում։ Թիվ 2 մեղադրյալը հյուրի կարգավիճակով երբ հայտնվեց Հայաստանում, փոխանակ հարմար վեր մեր հյուրասեր քաղաքակիրթ ժողովրդի նիստուկացին հակառակը։ Օգտվելով տեղի խուժանի ծառայություններից կարողացավ երկիրը հարմարեցնել իրենց վայրակ, վարք ու բարքին։ Գայլի ագահությամբ դարձավ կռապաշտ առաջնորդ, որից հետո երկրում տեղի ունեցան բոլորիս հայտնի տարբեր հանցագործություններ եւ ոչրագործություններ։ Այսօր Թիվ 2 մեղադրյալ կոռուպցիայի եւ մաֆիայի ընտանիքի կնքահայր Սերժը փոխանակ հանդես գա մեղայականով դեռ մի բան էլ հակադարձում է Խաչատուր Սուքյասյանին։ Նույնիսկ դատարան է դիմել պաշտպանելու իր բարի համբավը, որը ինքը Մոնտեկարլոյի կազինոներում միլիոնավոր դոլարներ չի կրվել։ Տոտ չէ, հա, ժողովուրդ ջան, բազմիցս հարցեր եմ ուղել Թիվ 2 մեղադրյալին իր կողմից կատարված չարաշահումների մասին, սակայն միշտ չի պատասխանել։ Օկտոբերով արդից նորից հարցնում եմ, 1996 թվականին ինչպես դարձակ ԱԱՑ եւ ՆԳ սուպերնախարար։ Ձեր պաշտոնական դիրքը չարաշահելով 1996-ից 2018 թվականներին ինչպես մենաշնորեցիք օթանավակայանի վառելիքի լցակայանը, այնուհետև հայկական ավիաուղիները, ձեր շահույթն արդյոք ճիշտ է, որ մինչ օրս կազմել է 400-ից 500 միլիոն դոլար, թե ոչ։ 1997-ից 2018 թվականներին ինչպես մենաշնորեցիք Հայաստան ներմուծվող նավթամթերքների շուկան, որից շահույթը գերազանցում է 2 միլիարդ դոլարը, ճիշտ է թե ոչ։ 1997 թվականին ինչ փողերով ստեղծվեց ֆլեշ ընկերությունը եւ ինչպես ձեռք բերեցիք մոտ 3000 տոննա բենզինը։ Ձեր տեղակալ եւ ձեր անձնական ֆինանսիստ Հարությունյան Գրիշայի եւ ձեր մյուս ֆինանսիստ Ֆլեշի Բարսեղի հետ ում եք մոտ 400 000 դոլար գցել։ Ինչպես էր լինում, որ բոլոր պետական խոշոր մրցույթներում միշտ հաղթող էր ճանաչվում Բարսեղի, Ֆլեշ եւ Միկա Բաղդասարովի ընկերությունները։ Հոկտեմբերի 27-ի ոչրագործությունից տեղյակ եք, թե ոչ։ Ինչ եղավ Արմենիկում դեղամիջոցի բլեֆը, որն իբր թե Հայաստանին արագ 5 միլիարդ դոլար կբերեր։
Ժողովուրդ ջան, հոկտեմբերի 27-ի զոհերից երջանկահիշատակ Լեոնարդ Պետրոսյանը ոչ-ժագործությունից 1 ամիս առաջ ինձ ասաց. Փայլակ ջան, Սերժ Շուտով Վազգեն Սարգսյանին պետք է պատասխան տա Արմենիկում դեղամիջոցի հետ կապված բլեֆի համար. Նաև գեղեցիկ խոսքեր հնչեցնելով Սերժի հասցեին միլիոնավոր դոլարներ յուրացնելու համար. Վերջում ասեմ ավելին դրսի ուժերի օժանդակությամբ վրացական Պետրոկաս անգերությունը Հայաստան ներկրվող նավթամթերքների ամբողջ ծավալը մենաշնորել է։ Ավելին նրանք այստեղ ձեռք են բերել նաև Ռոսնեֆթ ընկերությանը պատկանող բենզալցակայանների 50%-ը։ Եվ կարծեմ մինչև մյուս 50%-ը քողարկված կերպով պատկանում է Սերժի տնփեսում։ Դրա համար էլ այսօր նավթամթերքների մանրածախ առևտրից 1 տոննայից 250-ից 300 դոլար գեր շահույթ են ստանում։ Ամեն ամիս Հայաստան նավթամթերք են ներկրվում մինչև 30,000 տոննա։ Հարգելի պատկան մարմիններ, ուշքի եկեք, առայժմ այսքանը։ Առողջ եղեք, գրառումը կատարել էր Փայլակ Կուրուսյանը իր Facebook-յան էջում։ Ռուսաստանն իր վերջին քայլով դրդեց, որ պատերազմը ավարտվի միմիայն կապիտուլյացիայով։ Արևմուտքի հաղթանակի դեպքում երկրագնդի վրա մի որոշ ժամանակ կիշխի խաղաղությունն ու անդորը։ Աստված մի արա, ասե Ռուսաստանի հաղթանակի դեպքում լեզու չորանա անհավատալի բան եմ ասում։ Աշխարհը կունենա մի նոր ֆյուրեր, մի նոր գեստաբո, մի նոր համակենտրոնացման ճամբարներ։ Աշխարհը կմտնի իրական խաղաղության դարաշրջան 2023-ի մայիս-հունիս ամիսներին։ Առաջն Աստված, գրառումը կատարել էր Տիգրան Սիմոնյանը իր Facebook-յան էջում։ Նիկոլ Փաշինյան. Վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության և Կիպրոսի միջև փոխգործակցությունը կշարունակի ամրապնդվել Հայաստան-Հունաստան-Կիպրոս ձևաչափի շրջանակներում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Կիպրոսի Հանրապետության նախագահ Նիկոս Անաստասիադիսին անկախության օրվա առիթով։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունը։ Ուղերձում մասնավորապես ասված է. Ձերդ գերազանցություն, ջերմորեն շնորհավորում և ամենաանկեղծ բարեմաղթանքներս եմ հղում Կիպրոսի Հանրապետության անկախության օրվա կապակցությամբ։ Մաղթում եմ, որպեսզի բարօրություն, առաջընթացը և խաղաղությունը մշտապես ուղեկից լինեն Կիպրոսի եղբայրական ժողովրդին։ Ավանդական կուր կապերի, պատմամշակութային և արժեհամակարգային ընդհանրությունների վրա խարսխված հայ-կիպրական միջպետական հարաբերությունները առանձնանում են իրենց դաշնակցային բնույթով և միմյանց հանդեպ համերաշխություն դրսևորելու և սատարելու պատրաստակամությամբ։ Վստահ եմ, որ Հայաստանի և Կիպրոսի միջև բեղմնավոր և մշտապես զարգացող փոխգործակցությունը կշարունակի ամրապնդվել և ընդլայնվել ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ մակարդակներում։ Այդ թվում Հայաստան ԵՄ համագործակցության համատեքստում և Հայաստան-Հունաստան-Կիպրոս եռագողմ ձևաչափի շրջանակներում։ Նյութի աղբյուր Slim AM։ Հարգելի վիդեո դիտող, շնորհակալ ենք տեսանյութը մինչև վերջ դիտելու համար, եթե հավանեցիք այն, չմոռանաք լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։